Ձեր հիվանդը որտեղից են բերել։ Ջաբրայիլից, Սահակյան Միքայել։ Սահակյան Միքայել, ինչ վիրավորում ա ստացել։ Բեկորային վնասվածք։ Որ հատվածում։ Թոքի հատվածում։ Իսկ ինչ վիճակում ա, ինչ են ասում։ Լավ ա, խոսացել եմ իր հետ, բժիշկներն ասում են, որ նորմալ է։ Այսինքն ինքը գիտակցությունը տեղն է, ամեն ինչ նոր։ Ամեն ինչ նորմալ է։ Իսկ բժիշկները ինչ ասացին, ինչքան ժամանակ էս կապաքինվի։ Դե դրա մասին չգիտեմ, չեմ խոսացել բժիշկների հետ, բայց իր հայրը, մայրը մտել են, հելել են, մեզ ասում են, որ ամեն ինչ նորմալ է, բժիշկները ասում են, որ կյանքին վտանգ չի սպառնում։ Դուք իր եղբայրն եք։ Հորեղբորդ։ Ռեակցիաները շարունակվում են, կրկին ձեռքով, ոտքով։ Այսօր ինչ եք ասել, որ պատասխան ռեակցիա եք ստացել։ Այսօր մայրն ա մտել, ես կարողացա մտնել։ Աչքերը բացել է արդեն։ Մի աչքը բացել է, ուղղակի մի կողմն է աշխատում, չէ։ Տեսնենք։ Որ ասում եք, որ ընկերները դրսում իրեն են սպասում այստեղ։ Ասում ենք, իհարկե։ Ինչ ռեակցիա է տալիս։ Սեղմում է էլի, էս ինքը իր բնական բաներով, տենց աչքից արցունք էր գալիս։ Երբ որ ասացիք ընկերները դրսում։ Չէ, շփվեց արդեն, ուզում է արտահայտվի, չի կարող։ Իսկ ինչ են ասում բժիշկները։ Բժիշկները ասում են, որ դեպի դրական թևաշարժ կա, տես Կայուն ծանր է։ Կայուն ծանր է, հուսանք Աստծո օգնությամբ, Աստծո